Միացյալ Նահանգների նախագահի փոստով քվեարկության շուրջ կուսակցական տարաձայնությունները կարող են հանգեցնել որոշ փորձագետների կանխատեսած վիճարկվող ընտրություններ ունենալուն։ Ըստ այս սցենարի, նախագահ Թրամփը կարող է հաղթել ընտրություններից անմիջապես հետո գրանցված արդյունքներով, մեծ վերջնական տվյալներով կհաղթի դեմոկրատական կուսակցության մրցակից Ջո Բայդենը, քանի որ հաջորդող օրերին հաշվելու են փոստով քվեարկության արդյունքները։ Փոստով քվեարկությունը համարելով կեղծիք և խաբերություն, Թրամփը կանխատեսում է, որ քվեաթերթիկների հաշվարկի ժամանակ կարող են առաջանալ իրավական խնդիրներ, որոնց ի վերջո լուծում կտա Գերագույն դատարանը։ Եվ նաև այդ պատճառով նա վկայակոչել է անուններ, ովքեր ընտրություններից առաջ կփոխարինեն վերջերս մահացած դատավոր Ruth Bader Ginsburg-ին։ Կարծում եմ, որ այս ամենը կավարտվի Գերագույն դատարանում, և կարծում եմ, որ շատ կարևոր է, մենք ունենանք 9 դատավորներ։ Վերլուծաբանները նշում են, որ եթե անգամ փոստով քվեարկության լայնածավալ կեղծիքների մասին հաստեր չլինեն, ինչպես պնդում է նախագահը, անվավեր քվեաթերթիկների թիվը մեծ է լինելու հիմնականում այն պատճառով, որ ընտրողները դրանք պատշաճ կերպով չեն լրացնելու։ Բացի այդ, կորոնավիրուսի համաճարակի ֆոնին քվեաթերթիկների հաշվարկումը կարող է ձգձգվել, ինչպես տեղի ունեցավ որոշ նահանգներում անցկացված այլ ընտրությունների ժամանակ։ Որքան ավելի շատ խրախուսեն մարդկանց փոստով քվեարկել, այնքան կավելանա այն մարդկանց թիվը, ովքեր կզրկան ընտրել իրավունքից և նրանց ձայները չեն հաշվարկվի։ Հուսով եմ, որ մենք չենք հայտնվի այնպիսի իրավիճակում, երբ դատավորները որոշում կայացնեն ընտրությունների արդյունքների հաստատելու վերաբերյալ, կարծում եմ, ժողովրդավարության տեսանկյունից դա շատ խնդրահարույց կլինի։ Նախագահական ընտրությունների արդյունքները Գերագույն դատարանում վիճարկվել են 2000 թվականին։ Համաձայն որի Ֆլորիդայում ձայների վերահաշվարկ նեական հաղթանակ բերեց հանրապետական Ջորջ Բուշին դեմոկրատական Ալ Գորի նկատմամբ։ Հարցին, թե արդյոք պարտության դեպքում նախագահ Թրամփը պատրաստ է իշխանության խաղաղ փոխանցմանը, վերջինս միայն ասել է. Մենք կտեսնենք, թե ինչ կլինի։ Նախընտրական փուլում կուսակցական լարվածությունն ԱՄՆ-ում այնքան է աճել, որ երկու կողմերն էլ մտավախություն ունեն։ Վիճարկվող ընտրությունները կարող են քաղաքական բախումներ առաջացնել աջ և արմատական ձախ թևերի միջև։ Արուս Հակոբյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։